Նիկոլ Փաշինյանի վախերը կրիտիկական կետի են հասել, առողջության համար վտանգավոր։ Անցնող տարիների ընթացքում նա բոլորից ստացել է թշնամու կերպար ու իր անհանդուրժողականության, ատելության պատճառով բոլորին թշնամացրել իր հետ։ Ամենուր շրջապատված է հակառակորդներով։ Իր թիմից հեռացածները, հեռացվածները, եկեղեցին, պատերազմում զոհերի հարազատները, արցախցիները, սահմանամերձ բնակիչները, փոքր ու միջին ձեռներեցները, հիմա բարերարները, գործարարները, նրա համար թշնամի են բոլորը, բոլոր կառույցներն ու բոլոր մարդիկ, որոնք կարող են վտանգ լինել իր անձնական անվտանգությանը։ Մեկին մեկ ջունգլիների օրենքով է կողմնորոշվում։ Դա խոսում է այն մասին, թե ինչքան թույլ է ինքը իրենով, իր կերպարով, իր խոսքով եւ ուժեղ մյուս բոլորը։ Իսկ դա շատ շուտով քաղաքական հետևանք չի կարող չունենալ։